խնամված լինելն է։ Չերչինյան Cosmetics։ Բարև Մեդինֆորմի բոլոր հեռուստադիտողներին։ Այսօր ես զրուցելու եմ արտերկրից ժամանած մեր հայրենակցի հետ, ով երկար տարիներ հենց արտերկրում զբաղվում է պլաստիկ վիրաբուժությամբ։ Եվ մենք պետք է հասկանանք, թե որն է տարբերությունը հայաստանյան և արտերկրի պլաստիկ վիրահատությունների որակի կամ ընդհանրապես գաղտնիքների մասին, այն պատճառով, որ շատերը նախընտրում են դրսում կատարել պլաստիկ վիրահատություններ, իհարկե շատերն էլ հայաստանյան բժշկական տուրիզմը զարգացնում են հենց նախապատվությունը տալով այստեղ, մեր հայրենիքում, Հայաստանում կատարելով պլաստիկ վիրահատություններ։ Ես զրուցելու եմ Վասպուր Ղույումչյանի հետ, ով այս պահին պլաստիկ վիրաբուժությամբ է զբաղվում Գերմանիայի Հանրապետությունում, Դաշնային Հանրապետությունում, ինչպես նաև երբեմն նաև Հայաստան։ Ողջույն, բժիշկ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ հրավերս ընդունել եք։ Շնորհակալություն հրավերքի համար։ Եվ այսպես կցանկանայի հենց մեր զրույցը սկսեինք այս տարբեր երկրների փորձից, առավելություններից, ինչով է պայմանավորված, որ շատերը հատկապես տարբեր վիրահատությունների համար և հատկապես պլաստիկայի համար նույնպես ցանկանում են դիմել արտերկրի բժիշկներին, այդ թվում Գերմանիային, այդ թվում և ձեզ հետաքրքիր է, դիմում են որպես հայ պլաստիկ վիրաբույժ, թե պարզապես վիրաբույժ, ով Գերմանիայում է աշխատում։ Իրականում չեմ կիսում այդ կարծիքը, որ անպայման բոլորը դիմում են արտերկրի մասնագետներին, այսինքն ինչի համար, որովհետև երբ որ մենք ապրում ենք, ենթադրենք, Հայաստանում, մեզ թվում է, թե արտերկրում ավելի լավ մասնագետներ են և այլն, և այլն։ Երբ որ ես աշխատում էի Ուկրաինայում, նույն պատկերներ, այլ երկրների գովազդը որպեսզի չանենք, միշտ արտերկրից կար ինչ-որ բժշկական առաջարկներ մեր այն մարդկանց համար, ովքեր ցանկանում են վիրահատվեն, ու նույն բանը հիմա կա նաև Գերմանիայում։ Գերմանիայում աշխատելու տարիներին, վերջի 5 տարվա մասն է խոսքը, նույն պատկերը մենք տեսնում ենք նաև Գերմանիայում, այսինքն կան մարդիկ, ովքեր ցանկանում են վիրահատվել հենց Գերմանիայում, կան մարդիկ, ովքեր նախընտրում են Հայաստանում վիրահատվել, խոսքը մեր հայերի մասին է, կամ օրինակ ռուսախոս մարդիկ, Ուկրաինայից ժամանածները, հա, ամեն մարդ ընտրում է իր մասնագետին, ոչ թե երկիրը։ Այսինքն մեծ մասամբ հենց պայմանավորված է դրանով, ոչ թե երկրով։ Ամեն երկրում կան լավ մասնագետներ։ Ճիշտ եք համարում, բավականին երիտասարդ չէ, 45 տարեկան է, օրինակ, կատարելու համար դեմքի ձգում։ Ըստ ինձ թվացել է, թե դա պետք է կատարել այ ձեր նշած տարիքում։ Ես կուզենայի, որ այս մասով էլ խաբկանք չլինի, այս նախադասությունների տակ էլ չգտնենք ենթատեքստեր, ենթատեքստեր, որովհետև վիրահատության ցուցումները կապ չունեն տարիքի հետ։ Կան մարդիկ, ովքեր 45-50 տարեկանում բացարձակ ցուցում չունեն վիրահատությունների ու դեմքի ձգման մասն է խոսքը, և կան դեպքեր, երբ որ 40 տարեկանում, 35 տարեկանում կարիք կա ու շատ ճիշտ կլինի հենց այդ տարիքում անել այդ վիրահատությունը։ Եվ դա որքան կպահպանվի։ Կախված նրանից, թե ինչ սկզբնական վիճակի հետ մենք գործ ունենք։ Եթե, օրինակ, դեմքի ձգումների մասն է խոսքը, այս հատվածները, երբ որ մի քիչ ավելի շատ կախվում է, հայերեն լեզվով չգիտեմ ոնց է, բրիլյաններ Բրիլյաններ ենք հենց ասում, ռուսերեն, այո։ Ուրեմն, եթե արդեն կախված է, դա նշանակում է, որ մենք ուղիղ ունենք գործ դեմքի ձգումների, այսինքն միայն դեմքի ձգումով կարելի է այդ հարցը լուծել։ Իջած այտեր, այո, այս հատվածի հետ։ Այդպես կարելի է նաև անվանել։ Ավելի կոսմետոլոգիկ մեթոդները, թելերով ձգումներ և այլն, այդ դեպքում կլինեն բացարձակ ոչ էֆեկտիվ, ու եթե մենք անենք ձգում, այդ դեպքում կստանանք լավ արդյունք։ Այդ ձգումը, եթե անենք, օրինակ, 35-40 տարեկանում, ենթադրենք կար ցուցումներ, հա, բնականաբար ավելի շատ երկար կմնա, այսինքն 10 տարի, 15 տարի։ Բայց կրկնելու անհրաժեշտություն այնուամենայնիվ ավելի մեծ տարիքում կլինի, այո։ Ոչ միշտ, եթե մարդը, վիրահատված մարդը ճիշտ պահպանում է հետվիրահատական խորհուրդները, եթե ճիշտ սնվում է, զբաղվում է սպորտով ճիշտ ձևով, հա, այսինքն բացի պահպանելու կանոնները, այո, կարևոր են։ Մեկ, գենետիկ հատկությունները, գենետիկ ինֆորմացիան ավելի ճիշտ այդ օրգանիզմի համար, եթե, այսինքն կան տեսած կլինեք, հա, երևի, որ ասում է, այս ընտանիքում բոլորը տատիկը սենց էր, մաման սենց էր, աղջիկը սենց է, իրանք ինչ որ մի բան, ու իրանց եթե հարցնում ես, իրանք ոչ մի բան չեն անում, չեն արել։ Բայց իսկապես գենետիկ կոդը այդքան լավն է եղել։ Հա, այսինքն ամեն ինչ շատ կարևոր է ու ամեն ինչ պետք է, այսինքն խաղում է ինչ որ դեր այս հարցի համար։ Մեկի մոտ արդյունքը կմնա 10 տարի, մեկի մոտ 15 տարի, մեկի մոտ կարիք կլինի նորից ինչ որ միջամտություն անելու։ Միայն բժշկից չէ կախված, այո, բնականաբար չէ։ Բժշկից կախված է իհարկե հենց վիրահատական ընթացքը, իսկ հետվիրահատական պրոցեսը ամբողջովին կախված է հենց պացիենտից։ Շատ պլաստիկ վիրաբույժների հետ անցկացրած հարցազրույցներից հասկացել եմ, որ այն կանայք, ովքեր շատ հաճախ են դիմում պլաստիկ վիրահատությունների, ենթադրենք ոչ մեկը, այլ սկսում են երկրորդը, երրորդը, չորրորդը եւ այսպես ասած կանգ առնել չի լինում։ Բժիշկների կարծիքով նրանք ունեն լուրջ հոգեբանական խնդիրներ եւ այս կերպ են ցանկանում փարատել այդ խնդիրները։ Ինչպիսին է ձեր մոտեցումը այս հարցին։ Մարդու հոգեբանությունը իհարկե շատ կարևոր դեր խաղում է բոլոր հարցերում ու ճիշտ, այսինքն շատ կարևոր է բժիշկ ու պացիենտ հարաբերությունները։ Բժիշկը պետք է հասկանա, թե կա արդյոք հոգեբանական շեղումներ, ոչ թե խնդիրներ։ Եթե կան շեղումներ, այդ դեպքում իհարկե հակացուցված կլինեն մեր վիրահատությունները։ Եթե կան խնդիրներ, հոգեբանական խնդիրներ ունեն բոլորը։ Որ տարիքից աղջիկներին խորհուրդ կտաք գնալ պլաստիկ վիրահատությունների, այն տարիքից, երբ մարդը իր մեջ նկատում է այս կամ այն թերությունը, թե որոշակի հասունության շեմը հաղթահարելուց հետո։ Եթե ուզում ենք հասկանանք, թե ինչ տարիքից է թույլատրվում անել այս վիրահատությունները, նորից ուղիղ համեմատական, հա, կան ցուցումներ, թե չէ։ Աղջիկ եկավ, դիմեց, հա, մեզ ունի, ենթադրենք, մենք գիտենք, որ աղջիկները ուզում են ունենալ, այսինքն կրծքի չափը, հա, ենթադրենք ուզում է մեծացնենք։ Եթե զրոյական վիճակ է, կապ չունի ինքը 18 տարեկան է, 19, 20, 30, թե 35, ու ինքը ուզում էր տեսնել կամ ունենալ ինչ որ տեսանելի կուրծք, չասենք գեղեցիկ, որպեսզի չլինի ինչ որ գեղեցիկ ունի տարբեր չափանիշներ, հա։ Այդ դեպքում կապ չունի թե ինչ տարիքից սկսած պլաստիկ վիրահատությունները 18 տարեկանից թույլատրվելու են աշխարհի մեծամասնամբ բոլոր երկրներում, հա։ Կան նաև միաժամանակ քանի պլաստիկ վիրահատություն կարելի է կատարել։ Մենք սովորաբար, եթե հաշվի առնենք բժշկական բոլոր պրոտոկոլները, գրեթե բոլոր կլինիկաներում թույլատրելի է մեկ մեծ վիրահատություն, ցանկալի է, հա, եւ մեկ փոքր վիրահատություն կամ մաքսիմում երկու փոքր վիրահատություն։ Մեծ վիրահատություններ համարում են օրինակ աբդոմինոպլաստիկան, որովայնի առաջնային պատի ձգում եւ այլն, դիաստազ, պլյուս ենթադրենք ինչ-որ փոքր հատվածի լիպոսակցիաներ կամ ասենք քթի վիրահատություն, կարելի է զուգորդել, հա, կամ բայց անել մեծ վիրահատություններ, ասենք օրինակ դեմքի ձգում եւ որովայն աբդոմինոպլաստիկա եւ եւս մեկ այլ, դա արդեն չի ցուցվում։ Ցանկալի չի։ Այո, եւ եւս մեկ կարեւոր հարց, որի մասին կցանկանայի խոսենք, այդքանով էլ ավարտենք մեր հաղորդումը, բժիշկ, շատ պլաստիկ վիրահատությունների գնալիս կանայք կատարելության սպասումով են, այո, սպասում այդ վիրահատության ավարտին, սակայն արդյունքում ստացվում է սպիերի մի մեծ շարան եւ ոչ հարթ մակերեսներ եւ այն ամենը, ինչին սպասել են, ասես հոդս է ցնդում։ Կա մեթոդ, որ այդ սպիերը հասցվեն մինիմալի եւ արդյոք բժիշկները սա օպտիմալ կամ նորմալ են համարում, օրինաչափ են համարում։ Շատ շնորհակալություն, սա երևի ամենակարևոր հարցն էր մեր զրույցի մեջ, որովհետև այս հարցը պայմանավորված է հենց անկեղծությամբ, այսինքն մինչև վիրահատությանը գնալը պացիենտը եւ բժիշկը պետք է մանրամասը քննարկեն հետագայում տվյալ սպիների հնարավոր տարբերակները։ Հաշվի առնելով պացիենտի օրգանիզմի վիճակը, թե քրոնիկ հիվանդություններ, թե մնացած բոլոր, թե վիրահատության ձևը, պացիենտը նախապես պետք է իմանա, թե ինչ սպիներ կլինեն ու ինչ լուծումներ կլինեն, հնարավոր տարբերակներ կան։ Այլ տարբերակ, թե սպիները ինչ սպիներ, ինչ բարդություններ են ունենում, օրինակ կելոիդ սպիներ, որոնք որ լուծվում են որպես, այսինքն որպես լուծում, հա, ինչ տարբերակով լուծվում են ներարկումների միջոցով, կան հիպերտրոֆիկ սպիներ, որոնք որ լուծվում են հատուկ սարքերի միջոցով, լազերային շլիֆովկա հայերեն տարբերակը չգիտեմ, կներեք։ Այո, լազերային հարթեցում։ Հարթեցում, հա։ Կամ նորից վիրահատություն անել, որպեսզի ավելի գեղեցիկ ստացի, թե այսինքն այս բոլոր տարբերակները, եթե մենք անկեղծորեն քննարկում ենք մինչև վիրահատությունը, հետագայում մենք չենք ունենա անկանխատեսելի պատկեր։ Կլինեն այդ դեպքում փոքր միջամտությունների միջոցով կարելի է շտկել։ Այս մասին պացիենտը պետք է իմանա նախապես անպայման մինչև վիրահատությունը։ Այո, իսկ դուք եղել է մի աղջիկ, որը դիմել է ձեզ եւ դուք կանխել եք նրա վիրահատության ցանկությունը։ Այո։ Շատ։ Եթե մեր տեսանկյունից մենք տեսնում ենք, որ կարիք չկա ու այդ միջամտությամբ գուցե հետագայում ավելի փչանա էսթետիկան, այդ դեպքում մենք չենք անում այդ վիրահատությունը ու միշտ ես, եթե կա հնարավորություն, էլի չակերտավոր ասված, արգելում եմ, որպեսզի ուրիշ մասնագետների մոտ էլ չարվի այդ, այսինքն պացիենտը պիտի հասկանա, թե ինչի համար, ինչ խնդիրներ կարող են լինել։ Գուցե ուրիշ վիրահատություն տվյալ մարդու համար կազմակերպվի, բայց հենց այդ, որ ինքը եկել էր, օրինակ ուզում էր, որ քիթը բարձրանա, հայ աղջիկ եկել է, հա, ուզում է քիթը մի քիչ բարձրանա, լինի կուռնոզի քիթ, տենց են ասում, ավելի սուր, բարձրանա, վերև տենց տիկնիկի քթերը։ Սլավոնական քթով, այո։ Հա, մենք չենք անում տենց քթեր, այսինքն մեր նպատակը ավելի բնական արդյունք Հարմարեցնել դեմքին, այո, դեմքին, դեմքի դիմագծերին, հա։ Եթե գա ռուսական ծագումով կամ սլավոնական ծագումով ինչ-որ աղջիկ ասի, որ ուզում է այդ տարբերակով, գուցե դիտարկենք այդ տարբերակը։ Բայց ոչ հայկական դիմագծերի դեպքում։ Հիմնականում միշտ հայկական դիմագծերի հետ ստացվում է այն, որ փողոցում քայլում ես ու հասկանում ես, որ այս աղջկա մոտ վիրահատված է քիթը, այն մյուսի մոտ 3 անգամ է վիրահատված։ 3 անգամ, հա, բարդություններ, TikTok-յան տեսանյութեր եւ այլն եւ այլն։ Շնորհակալ եմ, բժիշկ, շատ հետաքրքիր ինֆորմատիվ հարցազրույցի համար։ Շնորհակալություն եւս մեկ անգամ հրավերքի համար, շատ հետաքրքիր էր։ Նմանապես, այսքան այսօր, հարգելի հեռուստադիտող, եւս մեկ անգամ հիշեցնեմ, ես զրուցում էի արտերկրից ժամանած մեր հայրենակից պլաստիկ վիրաբույժ Վասպուր Ղույումչյանի հետ։ Ֆիլմ ջրել, ջուր խմելու ժամանակն է։ Ողջույն առողջ սպորտի էջի բոլոր սիրահարների։ Եկել եմ մարզվելու պրոֆեսիոնալ մարզիչների օգնությամբ։ Նրանք ինձ օգնում են հասկանալ, որ վարժությունը ես կատարում եմ սխալ եւ դա որ մկանային շերտին է, զանգվածին է վնասակար եւ ինչպես կատարել առհասարակ այդ վարժությունը ավելի գրագետ ձևով։ Իհարկե, առանց պրոֆեսիոնալ մարզչի օգնության դա անհնար է, քանի որ մենք պարզապես կարող ենք օգուտի փոխարեն վնաս հասցնել մեր առողջությանը։ Դե ինչ, եկել եմ մարզվելու այս սարքի մոտ։ Ողջույն, Հրաչ։ Ինչ մկանային համակարգի համար է այս սարքավորումը։ Այս սարքավորումը նախատեսված է կրծքամկանի համար։ Կարող եմ ասել, որ կրծքամկանի համար ամենալավ վարժություններից մեկն է, որովհետև մնացած վարժասարքերով, մնացած, չգիտեմ, օրինակ bench press-ը այսօր բոլորի մոտ տպավորություն է ստեղծված, որ ամենալավ վարժություններից մեկն է, բայց այսօր, սենց ասեմ, butterfly մարզասարքի օգնությամբ մենք կարողանում ենք ավելի լավ ներգրավենք մեր կրծքամկանը աշխատանքի մեջ։ Կարող եք փորձել, ես նայեմ։ Հետաքրքիր է, սա եւ կանանց եւ տղամարդկանց դեպքում ցուցված է։ Ոչ մի հակացուցում չկա վարժասարքերի, բոլորն էլ համ տղամարդկանց համար են, համ աղջիկների համար են։ Որ խնդրեմ կճշտեք, արդյոք ճիշտ է այն քաշը, որը դրված է իմ դեպքում։ Եկեք սկսենք, միշտ սկսում ենք ամենաթեթևից։ Այո, ամենաթեթևը։ Դուք սկսեք, ես հեսա ուղեմ։ Հիմա առաջին հերթին մի փոքր նստատեղը բերում ենք առաջ, շատ քիչ։ Շատ քիչ նստատեղը։ Մեջքը կպցնում ենք լրիվ, կրծքավանդակը առաջ։ Այո։ Ձեռքերը մի քիչ բացում ենք, չէ, ներքև ենք իջեցնում, այս։ Ուսերը տանում ենք հետ, նայում ենք Այս հատվածը ինչի համար է։ Այս հատվածը ուրիշ վարժությունների համար է նախատեսված, սրա դեպքում էլ կարող ենք անել, ուղղակի հիմա չափսը այնպես է դրած, որ ավելի բարդ կլինի տենց անել, էլի։ Մոտեցնում ենք մինչև Մոտեցնում ենք, բայց չենք կպցնում։ Հետո բացում ենք։ Այո։ Մինչև այստեղ։ Արտաշնչելով եւ արտաշնչելը, երբ որ արտաշնչելիս մոտեցնում։ Մոտեցնելուց արտաշնչում ենք։ Կրծքավանդակը առաջ ենք պահում, գլուխը վեր, արտաշնչում ենք, երբ որ մոտեցնում ենք։ Շատ լավ է։ Սա ծանր քաշերով կարելի է կանանց մարզվել, եթե նույնիսկ ուժը ներում է։ Այո, կարելի է։ Եթե չունեք ինչ-որ վնասվածք, ինչ-որ հակացուցումներ, ոչ մի բան չի տարբերվում մարզասարքը տղու համար է, թե աղջկա։ Հրաչ, իսկ սա կարող է վնասել ուսերի մկանները, եթե կատարվի սխալ ձևով, օրինակ։ Այո, եթե սխալ եք կատարում, կարաք գցեք ուսի հոդի վրա, որը որ պետք չի։ Տվյալ մարզասարքը կրծքամկանի համար է, միայն պետք է նենց անենք, որ կրծքամկանը իզոլացնենք։ Օրինակ, եթե արմունկները պահենք շատ վերև, այդ ժամանակ առաջային դելտամկանը աշխատելու է, ինքը շատ հարմար գործողություն չի, էլի, դրա համար։ Ցույց կտաք այս մարզասարքից օգտվելու օպտիմալ տարբերակը, միգուցե ուրեմն ես ոչ այնքան գրագետ դա կատարեցի։ Նստում ենք, վերցնում ենք, կրծքավանդակը պահում ենք առաջ, ոտքերը մի քիչ հետ, բերում ենք։ Տեսեք, ձեռքս լրիվ բաց չէ։ Նստած դիրքը նույնպես կարևոր է, այո, այս դեպքում։ Այո, եթե շատ մեջքը առաջ բերենք, ճիշտ է, այդ ժամանակ էլի մենք աշխատացնում ենք որոշակի հատված մկաններում, բայց ավելի օպտիմալ տարբերակը սա է։ Դուք քանի կիլոգրամով եք սա սովորաբար մարզվում։ Տարբեր է։ Կոնկրետ այսօր 55 կիլոգրամով եմ արել։ Այս սարքի դեպքում դա բավականին ծանր է։ Բայց պետք է փորձես հիմնականում անես վարժությունը նենց, որ դու լրիվ զգաս, որ մկանդ աշխատում է։ Ես մի փոքրիկ կատարելիս զգացի արդեն, հետաքրքիր է։ Եւ միջինում, Հրաչ, քանի ժամ եք խորհուրդ տալիս մեկ մարզվելու ընթացքում մարզվել։ Ժամից մինչև ժամուկես, կախված մարզման ծրագրից, կախված այդ օրը կարդիո կա թե չկա, մի ժամ մինչև ժամուկես ամենալավ ժամանակահատվածն է։ Եվ օրու մեջ տարբերակով, թե ամեն օր էլ Նայեք, լավ կլինի, որ օրվա մեջ, այսինքն երկու օր մարզվեք, մեկ օր դադար տաք, որպեսզի մկանները վերականգնվեն, հանգստանան։ Ու տարբեր մկանախմբեր իրար հետևից հաջորդեն, որպեսզի մկանը ժամանակ ունենա վերականգնվելու, որովհետև մկանը մեծանում է վերականգնվելու ժամանակ։ Այո։ Դե ինչ, հարգելի հեռուստադիտողներ, ձեզ կթվա, թե ծանրաքարեր են իմ ձեռքին, բայց ոչ, դրանք ֆիթ ջրերն են, որոնք հենց նախատեսված են մարզումների ժամանակ խմելու համար։ Ֆիթ ջրերի այս տարբերակը շատ թեթև ալկալիացված տարբերակն է եւ այն օգնում է տոքսինները դուրս բերել օրգանիզմից, իսկ մարզվելու ընթացքում հրաշալի է, քանի որ նյութափոխանակությունն է արագացնում եւ ձեր օրվա արդյունքը ավելի նկատելի է լինում։ Հրաչ, դուք օգտագործում եք ջուր մարզվելիս։ Անպայման։ Ես գտնում եմ, որ դա իսկապես օգնում է նաև քաշի նվազեցման, այդպես է, թե ոչ։ Այո, եթե ջուրը դու չխմես, անհնար է, ասենք, մարզումները առանց ջրի։ Նախկինում մարզիչները արգելում էին, այո, ասում էին մարզվելիս ոչ մի կում ջուր։ Շատ սխալ դիրքորոշում է դա եղել, բայց քանի որ մենք առաջ ենք շարժվում, արդեն վերանայվել է այս ավելի զարգանում է ամեն ինչ, դրա համար պետք է միշտ Այո, այնպես որ հարգելի հեռուստադիտող, ֆիթ ջրեր օգտագործեք նաև մարզվելիս։ Կարևորը խնամված լինելն է։ Չերչինյան Cosmetics։